Online մասնագիտություն նախորդանել ժամանակահատվածում սպասումները եւ ՊՀՑ նախկին կապետը խոսնակավորիչի ինձ այդ ծրություն պաշտոնապես ասել է, որ ֆինանսական չմաշկումների մասին մենք ազատ ենք ստացել եւ կարծիք ունեմ այդ բաները ինձ նկումների արդյունքում հաստատվել է, որ պատրաստվում են հրապարակել այս զեկույցը, սակայն տեղի ունեցավ առողջության ղեկավար կազմի փոփոխություն եւ դրա մասին հնարավոր չխոսեց։ Հիմա խնդրում ասեմ, ինչ շարժումներ եք այգուներ դուք հանրային հեռուստաընկերությունում եւ դա արդյոք եղել է Մարգարիտա Գրիգորյանի գործադիր տնօրեն լինելու ժամանակահատվածում։ Ես անունները այդտեղ չեմ շեշտի, այդ այն ուսումնասիրությունը, որի մասին դուք խոսում եք, իրականացվել է եւ կարող եմ հստակ ասել, ունեցել է կոնկրետ հետևանքներ, թերացումները, որոնք որ համակարգային բնույթ ունեն, վերացվել են, այսուհետև այդպես չի իրականանում։ Դրա մի մասով ես պայմանագրությամբ չեմ մտաբերի, հա, ասենք քրեական ինչ որ տեքստ տեսքինքը ստացել է թե ոչ, բայց այնուամենայնիվ համակարգային այն խնդիրները, որոնք եղել են, ես պնդում եմ, որ այո, հետագայում ենք մոնիտորինգ ենք արել, դրանք հետևանք ունեցել են եւ վերացվել են։ Այո, այդ թվում նաև, որովհետև բոլոր խնդիրների վերջում մենք գալիս ենք հասնում ենք, որ Հայաստանի հանրությունը ֆինանսական վնաս է կրել։ Ես հիմա մանրամասներին չեմ կարող ասել, որովհետև իմ օրոք չի եղել այդ ուսումնասիրությունը եւ նաեւ պատշաճը չեմ համարում, որովհետև այն ինֆորմացիան, որը որ մենք հարկ ենք համարում հրապարակել, հրապարակվում է եւ դու կարող ես ծանոթանալ։ Դե դրա համար ես ասացի, ինչն է մեզ հետաքրքրում, արդյոք հետևանք ունեցել է թե չէ, ես դա ճշտել եմ, այո, հետևանք վերջնական նարաճանցի, հետևանք վերջնական ունեցել է եւ արձանագրված խախտումները առնվազն դրանց մեծ մասը վերացվել են, իսկ մյուս մասն էլ, որը որ ասենք վարկյանական վերացնելու չի, այդ ուղղությամբ աշխատանքները տարվում են, ես դրան վստահ եմ։ Պատասխանատվության ենթարկելու հարցը պետական վերահսկողական ծառայության հարցը չի։ Մեր ծառայության հարցը այն է, որ մեր ուսումնասիրությունից հետո այնինչ մենք համարել ենք խախտում, դրանից հետո դա չշարունակվի, ու ես պնդում եմ, որ չի շարունակվում։ Իսկ թե նախկինում արածի վերաբերյալ ինչ հետևանքներ են վրա հասնում, հետևանք հասցնողը, ինչպես գիտեք, մենք չենք, հետևաբար ես այլ հիմնարկների գործունեության վերաբերյալ չեմ ուզում եւ կորեկտ չեմ համարում խոսել։ Տեղեկատվությունը ուղարկվել է։